Վրաստանում ծնված Գուարիկն ու Յուրիկը ամուսնացան եւ կարճ ժամանակ անց որոշում կայացրեցին տեղափոխվել Հայաստան, Ախուրյան համայնքում ապրելու։ Այս սենյակում կրավատներ են եղել այդտեղ, Հիսուս Կեսարիս կրավատներ են եղել, իրանք են այդտեղ քնել։ Ախուրյան Գյումրի Մոսկվա ճանապարհորդությունը ընտանիքին կանգնեցրեց նորից Ախուրյան վերադառնալու հարցի առաջ, ինչը նոր խնդիրներ առաջացրեց Գուարիկի եւ Յուրիկի համար։ Իսկ մյուս տարի չի թողնի գնամ Լարսի Դոմիգը ապրեմ, մեր սարքած Դոմիգն է, մեր տունն է, որ այն տունը կորե մեկ քիչ իմի բերեմ, տեսնենք ինչ կլինի վերջը։ Կյանքում տեղ գտած վրիպակների եւ փաստաթղթային մի սխալի պատճառով Սողոմոնյաններն այսօր չեն կարողանում ընդունել հասանելիք ժառանգությունը, որի մասին էլ եկել են խոսելու երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Չճշտված հայրանունով, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ո՞վ է ձեզանից վիրավորել, ուզում եմ հասկանալ։ Ես չգիտեմ ով է վիրավորել։ Ու մենք վիրավորել։ Մենք իրար հետ շատ անուշ բարեր, հացով, ջրով, գերեզմաններ գնացի ծաղիկներ առասի, միաձ մեր ցանկ համթորս էր շուտվա 3 տարվա բան։ Գերեզմաններ էր ցանկ համ տալիս, համ Կիսուրիս, համ Կեսարիս, համ էլ թորիս։ Ես աղջիկս Ջուլիկը իրար հետ գնացել ենք, ծաղիկներ են վերցրել, գնացել ենք, ընդեղ մնացել ենք, սիրուն հետ ենք եկել։ Ջուլիկը թե քելեք մեկ-մեկ վերան հաց ու դենք, կոֆե խմենք երթանք։ Գնացել ենք իրանց տուն, հաց ենք կերել, Յուրինն է հետներս։ Կոֆե ենք խմել, ասեցի հողի գիրքն է դուր, ես երթամ արդեն նոտարի մոտ։ Սա հողի գիրքը չեմ տա։ Սինչի Ջուլիկ։ Սա որովհետև էդի գիմս է։ Սինչ թե քու գդե։ Հողը նկատի ունեք, ինչ հո։ Հողի նկատի ունեն Կեսարիս անունով հողակտոր 3301։ Այսինքն այդ հողակտորը չի վերաբերում տնակին, այն տանը Կեսարիս անունով է, ժառանգություն։ Սա ուրիշ տեղ գտնվում։ Սա ուրիշ տեղ գտնվի, վարելա հող է։ Հարգելիներս, այստեղ երկու սուբյեկտի մասին է խոսքը գնում։ Մեկը քույրն է, Լարիսա, նրան պատկանող ունեցվածքի եւ կա այլ սուբյեկտ, այլ ունեցված, դա արդեն Սկեսրարն է, Սկեսրարի, Սկեսրոջ ունեցվածքն է։ Հիմա այդ մասով ժամկետը բաց եք թող։ Մեր պրոբլեմները, պարոն Հրաչյան, ամեն ինչ հայրանունների մեջ է, տարերի սխալների մեջ է։ Ինչ տարեր են սխալ։ Հայրանունների սխալներ են, Լարիսայի հայրանունը, Յուրայի հայրանունը, Կեսարիս հայրանունը, Կիսուրիս հայրանունը, սա տարերի մեջ սխալներ կան։ Աղանիկի տեղը Աղունիկ, Արդուչի տեղը Արդյուր։ Այդպես տարած։ Ոնց որ ձեր Գոհարիկը Գուհարիկ։ Ինչ որ իմ Գուհարիկս, ես Գոհար եմ, բայց Գուհարիկ է գրած անձնագրից։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ այդ անձնագրային բաժնի աշխատակիցները ինչերեն են գրել ժամանակին։ Սա շատ տարածված խնդիր է Հայաստանում, հա, երևի թե top հանգնյակի դատական կամ ասենք նոտարական սխալաններ, վրիպակներով, տարասխալներով, իմաստային սխալներով, նույնիսկ հայրանունների էական տարբերությունով։ Ուղղակի ես ուզում եմ հասկանամ, դա տեղ է գտել ծննդյան վկայականում, թե մնացած այլ փաստաթղթերում։ Ծննդյան վկայականներում։ Այսինքն հիմքն է հենց բազային փաստաթղթի, այո, մնացած բոլոր փաստաթղթերում նույն անունները վրիպակներով գնացած։ Հայաստանում Հայաստանի գրանցումները ոչինչ լավ են, բայց Վրաստանից հենց այդպես տարածխալներ են։ Ինձ դրա համար էին կարծես Տիկին Ջուլետայի խորհուրդները, ուղղորդումները, որ դուք պիտի գնայիք Թբիլիսի հարցին լուծում տալու համար ծննդականի հետքերով։ Խնդիրը հենց այդ աբսուրդն է, էլի, ինչպես եղավ, երբ որ բազային փաստաթղթում վրիպակ կա, Հայաստանի փաստաթղթերում վրիպակ չի եղ։ Վերջապես, օրինակի համար, եթե դուք անձնագիր եք վերցնում, ձեր անձնագրի տրամադրման հիմքը ծննդյան վկայականն է։ Հայաստանի անձնագրում այդ վրիպակը չկա։ Չէ, Հայաստանում չկա։ Արդյուշ է գրած։ Անտեղ Արդյուշ է, Արդյուշ։ Բայց ինչպես է եղել, որ այդ վրիպակը չկա։ Երևի Հայաստանում գրագետ են գրել։ Մենակ այդ պատճառը։ Չէ, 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 եկեք դուք դիմել եք անձնագրային բաժին, պահանջեք անձնագրի տրամադրման հիմքը։ Չէ, չենք դիմել։ Ինչու չեք դիմել։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Մենք պատրաստ ենք իրավական խորհրդատվությունն իհարկե ապահովելու, որպեսզի դուք հնարավորինս արագ կարողանաք հարցին լուծում տաք, մանավանդ որ նպատակը սեփական այդ տուն տեղափոխվելու, բացի վերանորոգումը, պարոն Յուրիկի առողջական խնդիրներն են, որովհետև Գյումրիում դուք բազմաբնակարանային շենքում եք ապրում եւ կարծում եք, որ առողջական խնդիրներին ավելի լավ կնպաստեն սեփական տունը, բնության գրկում ապրելը։ Ինչ խնդիրներ է պարոն Յուրիկի մոտ։ Պարոն Յուրիկի մոտ Պարկինսոն է, արդեն 7-8 տարի է,
Պարբերաբար հիվանդանոց են գնում, մեր ընդանյական բժիշկները, նևրոպաթոլոգը նայում է, բուժումներ է նշանակում, հենց հիմա ինքը բուժման մեջ է, սրսկումներ է ստանում, տաբլետկաներ է խմում, ոչինչ։ Ну, պես շատ լավ չէ։ Ջունիկը ձեր տալը տեղյակ է այդ բոլոր հիվանդությունների առողջական։ Այսինքն անգամ դա եւ անգամ իր առողջական վիճակը նրան ոչ մի կերպ չի հետաքրքրում, որպեսզի գոնե թեկուզ բնակության իրավունքով թույլ տա բնակվի։ Մարդ են դերի մեջը, վարձով են տվել, մենք ասեցինք, որ մի ամիսը հա տեղյակ ենք, բայց մի ամիսը պետք է մնար։ Հիմա եկանք դուրը փակ չի բանալ։ Լավ, մինչև գուցե հարցը լուծվի եւ դուք կարողանաք այդ տնորին եք այդ տնակը, ինչու տանը չեք ապրում, որը պատրաստվում եք վերանորոգել։ Հնարավոր չի ապրել։ Առանց վերանորոգման այնտեղ հնարավոր չի ապրել։ Այնտեղ հեչ հարմար չի մնալու, ջուր չունենք, լույս չունենք, կաշ չունենք։ Իսկ տնակում կան այդ պայմանները։ Տնակում ամեն ինչ կվարձիր այդ տնակը։ Ամեն ինչ յուրիկը սարքել իր ձեռքերով։ Պարոն Յուրիկը նաև լսողության հետ խնդիրներ ունի։ Նկարանող խմբին ինքն էր պատմում իր ունեցած խնդիրների մասին։ Ինք սկզբնական շրջանից սկսեց թևս ցավալը, ուժեղ, ուժգույն ցավ, որ լացեց, լացվելու։ Հետո գնաց եկա, հետո սկսեց թևս թուլնել, ոդս թուլնալ, հետո քաշվավ, ու սկսեց ուղեղից այդ ինչ որ բաներ գալալ վրիլա։ Ճնշումս բարձրացավ։ Ոդս ու ծերս է շատ տարնյակ տովովը, սունք սեղմված կմնամ։ Գիշերը քանի ռեսկելիմ, մասաժեմ կնիմ։ Ծերս չի աշխատի, որ թամամ հաց ու դեմ, իլկա բրնելը շատ զոր է ինձի համար։ Հանգստանալով կուդեմ, սենք ուդեի պետի ժամում կուդեմ 5 ժամ։ Ու գրել չեմ կրնաստ, բայց ես սովորել եմ, ավարդել եմ, տեխնիկում ավարդեմ, լեկցիաներ եմ գրել, բայց ստորագրել չեմ կարողանում։ Բայց մի Խելքս է չի հասնի, ինչ կխոսամ, մեկ-մեկ կզգացվի, որ ինչ-որ պակաս բաներ կա այնտեղ։ Ու տեղորյակով, տեղով, բրիշկի գնալով, գալով, մի կերպեմ, ես ինձի յոլակը տանում եմ, ես կապրիմ 5-րդ հարկում, բայց հելիլիշնին ինձի շատ տանջալից ու դժվար բան է, գրել չեմ կրնա, ես ինչ խելել եմ, քելվածքս է ուրիշ ձևի, Ես երկուրեք մետր կերտամ կայնիմ, երկուրեք մետր կերտամ կայնիմ գետ։ Սես մատս վապշե չի աշխատի, սիք սեղմելուց մնակը փոս է։ Որ թվականից են դեկինգուարի պարկինսոնիզմը ախտորոշվել։ Պարկինսոնիզմը ախտորոշվել է 2000 որ թվականին։ 19 թվականին եմ ես տեսնում։ Առ այսօր ձեր անկետայում պարկինսոնին վերաբերվող, պարկինսոնիզմին վերաբերվող ոչ մի դեղորայք չեմ տեսնում։ Եթե դուք 19 թվականից առ այսօր ստանայիք գրագետ դեղորայք, ինքը այս աստիճանի արտահայտված ցայտուն դող չպտի ունենար։ Եվ նաև ճանաչողական խանգարումներ, ինքը ինքնուրույն դեռ ինքնակնդատապար ասում է, որ խելքս գնում գալիս է, ինչ-որ բաներ կարող է այնպես չասեմ եւ այլ։ Ստրեսային իրավիճակն էլ է որոշակիորեն վատ ազդեցություն ունեցել, որովհետեւ թորանը կորցնելուց հետո խոսքը վերաբերում է ձեր դստեր որդուն։ Նա անչափահաս տարիքում կարծես ավտովթարից մահացել է, ճիշտ է։ Այո։ Որը շատ ծանր է տարել պարոն Յուրիկը։ Մի անգամից փոխվավ ինքը։ Էլ ինքը իրանից մեծ մասնիկը չկա։ Ինքը շատ ուրախ, թրվրան, ասող, խոսող գյումրեցի, իսկական հումորով տղա էր, բայց մեծ մասնիկը չկա։ Շատ է փոխվել, շատ։ Եվ նաև երևի ձեր շաքարային դիաբետները դրանից հետո առաջացել, հա։ Որովհետև դուք նաև սրտային անբավարարություն ունեք եւ դրա համար պետք է ասեմ ավելին, եթե պարկինսոնիզմով հիվանդը հարկերը բարձրանալ իջնելուց ուղղակի ֆիզիկական դժվարություն է հանդիպում, սրտային անբավարարությամբ երրորդ աստիճանի սրտային անբավարարությամբ հիվանդը ընդհանրապես կյանքին վտանգ սպառնացող իրավիճակը հարկ բարձրանալը, որովհետև կարող է կանգնել խեղդվել, սրտի կանգ լինել, այո։ Իսկ հաշման դամության կար Չոք պետք է լինի երկու դեպքերում էլ բժշկուհի Մանուկյան։ Երկուսն էլ ունեցել են կարծեմ, չէ՞։ Ինքը չի ունեցել, ինքը շատ բաներ պասիվ էր այդ կողմից։ Հիմա կարող եք ունենալ, ինքը բացարձակ հաշմանդամության կարգ պետք է ունենա հիմա։ Չենք դիմել։ Եվ ես կարծում եմ, չեմ ուզում վատատես լինել, բայց մոտակա ժամանակներում նաև ինքնասպասարկման խնդիրներ է ունենալու, ու դուք պետք է օգնեք, հագնվել, համվել, լողանալ, ուտել, օրինակ ինքը կարողանում է բաժակը տանել առանց ուտել ինքնուրույն, թափելով, ահա, տեսնում եք, սա դեռ թափելով կարողանում է, կգա մի ժամանակ կոճակ կոճկել եւ այլ։ Որքան պայմանները, կենսապայմանները լինեն,
բարվոք ընտանիքի համար, այնքան այս խնդիրները ավելի կարելի ասել թեթև Իսկ կենսապայմանների մեջ մտնում է 5 հարկանի շենքում են ապրում 5-րդ հարկում։ Որը հակացուցված է, ինչպես։ Երկուսին էլ հակացուցված է եւ դիքին մինչեւ հարսանամ արդեն շունչս կդրած հազիվ դիվանին կգնեմ։ Իմ մամայիս, պապայիս հետո քրոջս ես եմ բայել։ Ու ասենք եղել է տան մեջը իմ մամաս, իմ պապաս, քուրս։ Գնա տնակը ես չտամ ուսենք, իմ քրոջս տնակն է, ինքինչի դարը։ Այդ տնակը սարքել է իմ քուրս, շշկոտն է աշխատը, այդ տնակ ինք հարա բերավ, երկրաշարժից հետ ու այդ էր շինեցին, իմ բաբայս մամայս հողին մեջն է շինել, այդ բաղնիկն է ես եմ սարքել, այդ ռեմոդն է ես եմ իր, ամեն ինչը ես եմ, քանի անգամ ասավ քուրջանի, ես արդեն թուլնանք, ես ի վիճակի չեմ գնա, կամ ծերունն մնամ։ Ես կեշտ այրակովը կմտնամ։ Սա բարի կարեն վերեց լարնշ չանգինցի կյանքում, կյանքում իրան չոպը պետ չէ։ Ես ունեմ երկու աղջիկ, անձի հետ չոպը պետ չէ։ Այդ կան նոր տվել եմ իրան, անձի տոմիկը ոչ պետք է, ոչ ընձի հետի կետաքրքիր, ակրնա այդունք իրեն է չկան չէ Երուսաստանից կար, այդունք սաղ ընձի եղնիշ, ես կրնա ենի, ես մենակ իրան ինչ սեցի, իմ հորս մորս քրոջս քարատիր, Դոմին է քեզիլի, վերն է քեզիլի, վերջն է քեզիլի, մջին է քեզի եղնի, դեն է ինքը քարը, ես ոչ է դերեսը կեշտան, ոչ է դերեսը կնացել եմ ինքը ոչից է դեպ, ոչ է ինձ պետք է։ Փաստորեն տիկին Ջուլիետայի համար առաջնային հարցը շինարարությունը կահավորումն է գերեզմանատան, որտեղ հուղարկավորված են ձեր հայրը, մայրը և քույրը։ Այս մասին լսել էիք։ Չէ։ Առաջին անգամ։ Առաջին անգամ։ Ես նոր կիմանամ։ Իսկ ինչու՞ մինչև հիմա, մինչև օրս 2021 թվականը, 13 թվականից սկսեմ, ինչ սկեսուրը ավելի շուտ էր մահացել։ 10 թվականին։ 10 թվականին։ Ինչու՞ մինչև հիմա այդ աշխատանքները կատարված չեն։ Այդ աշխատանքները կատարված են, մնացել է մենակ Շիրիմա քարը։ Մենք գերեզմանները սարքել ենք։ Մնացել է Շիրիմա քարը։ Հիմիկ ուզենք իրերքի նկարեն են։ Շիրիմա քարը դնենք, վերջացնենք։ Արժեքների մասին է խոսում տիկին Ջուլիան։ Գերց գումարած ոչ իրավաչափ, էլի ոչ իրավական։ Ողջ եղբայրը առողջական խնդիրներով այստեղ ինքը պայման է դնում։ Պայման է դնում, ես չհավատացի, ու հուսով եմ տիկին Ջուլիա ամուսին, ով իր կողքն է, վերջապես կլսվի նրա ձայնը, որովհետև այսինքն կարծում եք այլ պատճառներ կա եւ նա թաքցնում է այդ պատճառը եւ առաջ բերում։ Դա իմ մոտ այդ տպարտն է, որ այդ տան վարձը կարծում եմ շատ հեշտ լուծում կա այստեղ, օրինակ։ Դա ինչքան է այդ տան վարձը, գիտեք։ Չէ, մեզ ոչինչ չեն ասում, մենք խաբար չենք։ Ինչի՞ համար։ Իսկ տան վարձը քիչ է։ Էսպիսի մի բան, փող։ Մենք չգիտենք, վարձով է տված, կսեմ վարձով է, բայց թե փող են արել, չեն արել, դիգով գիտեք։ Պարոն Եգանյանն արդեն իր աջակցության մասին բարձրաձայնեց, տիկին Վարդանյանը եւս պատրաստ է կանգնելու ձեր կողքին։ Ես խոսք եմ տալիս մեզ հետ համագործակցող մնացած ընկերությունների աջակցությունը եւս, ինչպես հասկացաք, Մեհրաբյաններն էլ անմասն չմնացին։ Ձեզ մնում է ընդամենը հետևել են բոլոր խորհուրդներին, որոնք ձեզ կտրվեն իրավական պայքարի ժամանակ օգտագործելու համար, եւ կարծես թե միակ բանը, որ ձեզ մնում է մաղթել, դա առողջությունն է, ինչը ամենակարևորն է արժանապատիվ ծերությունը վայելելու համար։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար, եթե դուք էլ ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք ընտրում, եկեք դա անենք միասին երկրի TV Մեկ Թոք շոուի տաղավարում։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։